Բարի երեկո, եթերում Մուամբեի գլխավոր թողարկումն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Ընթացքի մեջ է Ուզբեկստանի Հանրապետության վարչապետ Աբդուլլա Արիբովի պաշտոնական այցը։ Հյուրի դիմավորման արարողությունը տեղի ունեցել կառավարության աշխատակազմում։ Վրաստանի և Ուզբեկստանի վարչապետները հանդիպել են նախ դեմ-առ-դեմ, այնուհետև ընդլայնված ձևաչափերով։ Կառավարության աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից հայտնում են, որ դեմ-առ-դեմ հանդիպմանը քննարկել են երկու երկրների միջև բարեկամական հարաբերությունների և տարբեր ոլորտներում համագործակցության հարցեր։ Ընդգծվել է, որ երկրների միջև քաղաքական երկխոսության բարձր մակարդակը և բարձր մակարդակի այցելությունների դրական դինամիկա կա։ Վարչապետները խոսել են արևտրատնտեսական ոլորտում համագործակցության մասին։ Կողմերը պատրաստակամություն են հայտնել լիարժեքորեն օգտագործել տնտեսության ոլորտում համագործակցության ներուժը և համագործակցել արևտրային հարաբերությունների խորացման ուղղությամբ։ Քննարկել են նաև Վրաստանի տարանցիկ ներուժը միջազգային միջի միջանցքի զարգացման կարևորությունը և ընդգծել նշված տրանսպորտային երթուղու միջազգային ձևաչափով առաջմղման կարևորությունը։ Լեհաստանի պարզաբանումը Վրաստանին, Արավոտյան դեսպանի ժամանակավոր պաշտոնակատարն արտաքին գործերի նախարարությունում էր։ Հանդիպումը վերաբերել է Վիվալդի կլինիկայում տեղի ունեցած միջադեպին, երբ Լեհ բժիշկը փորձել է թաքուն կերպով կլինիկայից դուրս բերել Միխեիլ Սաակաշվիլուց վերցված նմուշը։ Նշված փաստի առնչությամբ արդարադատության նախարարը պահանջել էր արտաքին գործերի նախարարություն կանչել Լեհաստանի դեսպանին, սակայն այս պահին դեսպանը Վրաստանում չի գտնվում։ Ըստ արտաքին Հրատեշտության հանդիպմանը վրացական կողմն իր մտահոգությունն է հայտնել Լեհ բժշկի արարքի կապակցությամբ, որի ժամանակ բժշկներից մեկը փորձել է կլինիկայից ընթացակարգի խախտմամբ դուրս բերել դատապարտյալ Միխեիլ Սաակաշվիլի արյան նմուշը։ Հանդիպմանը վրացական կողմը ընդգծել է, որ Լեհ բժշկների առաքելության կազմում ընդգրկված բժշկներից մեկի պահվածքն առաջացնում էր թյուրիմացություն, անհանգստություն, ինչպես նաև մարում վստահությունը։ Արտաքին գործերի նախարարությունում Լեհ դիվանագետից պահանջել են հայտնել իր դիրքորոշումը կատարվածի վերաբերյալ։ Հանդիպմանը Լեհ դիվանագետը նշել է, որ տեղյակ չէ, թե ինչով է պայմանավորված Լեհ բժշկի նման պահվածքը։ Եվրամիության դեսպանը խոսել է Միխեիլ Սաակաշվիլու առողջական վիճակի և նրա իրավունքների պաշտպանության անհրաժեշտության մասին։ Պավել Հերչեսկու խոսքով կարևոր է, որ Լեհ բժիշկները հաջողվել է այցելել նրան։ Միջադեպին արձագանքում է Միխեիլ Սաակաշվիլիի մայրը և Վիվալդի կլինիկայի տնօրենը։ Ջուլի Ալասանյայի խոսքով Լեհ բժիշկները պրոֆեսիոնալներ են և հստակ գիտեն, թե ինչ պայմաններում այն պետք է ընդունվեր և պահպանվել։ Զուրաչ Խեյձեի համար անհասկանալի է, թե ինչու է բժիշկը փորձել այս կերպ նմուշ վերցնել, քանի որ նրանք դրա համար պաշտոնական թույլտվություն ունեին։ Քաղաքական գործիչները շարունակում են ակտիվորեն քննարկել Լեհ բժշկի արարքը։ Ընդդիմության մի մասը Լեհ բժշկների այցը համարում է քարոշչություն, իսկ իշխող թիմը ենթադրում է, որ նմուշը պլանավորվել է օգտագործել չարամիտ դրդապատճառներով։ Արդեն հայտնի է, որ նշված փաստի առիթով հետաքննություն է սկսվել։ Կրիմի կամրջի վրա տեղի ունեցած պայթյունի հետևանքով զոհվել է երկուսը, վիրավորվել մեկ մարդ։ Դեպքը տեղի է ունեցել գիշերը, երթևեկությունը դադարեցված է։ Ուկրաինական լրատվամիջոցների փոխանցմամբ գիշերը կամրջի հենարաններից մեկի մոտ պայթյուն է որոտացել, ինչի պատճառով դադարեցվել է երթևեկությունը։ Ինչպես հայտնում է BBC-ն, հարձակումն Ուկրաինայի անվտանգության ծառայության և ուկրաինական ռազմածովային ուժերի հատուկ գործողության մի մասն է եղել։ Իրենց տվյալներով կամուրջը հարձակվել է անոթաչու ծովային մոտոցիկլետներով, Մոսկվայում տեղի ունեցածը անվանել են ահաբեկչություն։ Քնչական հանձնաժողովը հարուցել է քրեական գործ։ Ռուսաստանը պնդում է, որ կամրջով երթևեկությունն արդեն վերականգնվել է։ Հանրային պաշտպանը հանդիպել է Աջարյայում գործող հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Ըստ Լևան Յոսելյանի, օմբուդսմենի գրասենյակը կենտրոնացած է Աջարյայի սոցիալական խնդիրների վրա։ Յոսելյանին ասում է, որ հանրային պաշտպանը սերտորեն համագործակցում է քաղաքացիական սեկտորի հետ և նմանատիպ հանդիպումները պարբերաբար անցկացվում են Թբիլիսիում։ Լողացիր հանգիստ արշավի նախաձեռնողներ Ալեկո
Սկիտի Շվիլին և Աննա Դոլիձեն ճեպազրույց են անցկացրել Թբիլիսիի ծովում անվտանգլողալու վերաբերյալ։ Նրանց խոսքով վերջին տարիներին Թբիլիսիի ծովում մահերը կանխելու համար պատրաստվել են պաշտպանիչ ամբարտակներ և հատուկ ցուցանակներ, սակայն արշավի անդամների կարծիքով դրա հետ մեկտեղ անհրաժեշտ է հատուկ բանաձև ընդունել ողջ Վրաստանում։ Թբիլիսիի քաղաքապետն այցելել է Լևան Գոթուայի փողոց քրի աչափ կապող նոր ճանապարհ։ Ծրագրի շրջանակներում կազմակերպվել են ինչպես ճանապարհների, այնպես էլ լանջերի պաշտպանության երկաթբետոնե հենապատեր և մետաղական պարիսպներ։ Տեղադրվել են արտաքին լուսավորության նոր ցանց և LED լուսավորումներ գործող թեքահարթակի վրա ավտոմոբիլային երթևեկությունը դարձել է միակողմանի։ Եվ այս թողարկման վերջում սեպտեմբերի 4-ից կմեկնարկի ավտոմեքենաների արտանետումների վերահսկումը։ Վերոնշյալը ներառում է 4 քաղաք՝ Թբիլիսի, Քութայիսի, Բաթումի և Ռուսթավի։ Բնապահպանական վերահսկողության ծառայության ներկայացուցիչ խոսքով խախտողն առաջին անգամ կտուգանվի 100, իսկ երկրորդ անգամ 300 լարիով, իսկ երրորդ անգամ 600 լարիով։ Ինչ վերաբերում է իրավաբանական անձանց, ապա առաջին անգամ կտուգանվեն 500, այնուհետ 1500, իսկ երրորդ անգամ խախտման դեպքում 3000 լարիով։ Այսօրվա համար այսքանն էր, Մոհամբեն կվերադառնա վաղը, ցտեսություն։